Սիրելի հեռուստադիտող, Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում հերթական անգամ Խաչիկյանի խոհանոցը հաղորդաշարն է եւ այն անց են կացնելու մի յուրօրինակ վայրում եւ մի յուրօրինակ մարդու հետ։ Այսօր մենք գտնվում ենք Հայաստանի լավագույն վայրերից մեկում Ձորաղբյուրում եւ մեր հյուրն է Հայաստանի, այսինքն մենք ենք իր հյուրը Հայաստանի ամենաունիկալ, ամենայուրօրինակ մարդկանցից մեկը Արտյոմ Վարդանյանը, որ իր կյանքի վերջին տասնամյակում բավականին մեծ ներդրումներ է կատարել ինչպես Հայաստանում, բայց իր ամենամեծ ներդրումը դա սիրո եւ համերաշխության տարածումն էր եւ այսօր կպատրաստենք այս մայիսյան գեղեցիկ օրը մենք կպատրաստենք միասին սիրո դրսևորումներից մեկը համարվող ծնեբեկից ուտեստ։ Ինչու սիրո, որովհետեւ ինքը սիրառատ անձնավորություն է, շատ սիրում է իր հայրենիքը, դրա համար ներդրումներ է կատարել է Հայաստանում, շատ սիրում է մարդկանց, բնությունը, կենդանիներին եւ այս ամենը ինչ որ ստեղծվել է մարդկանց համար ներկայացնելու նաեւ Հայաստանի բնությունը, կենդանական աշխարհը եւ ոչ միայն Հայաստանի։ Սիրով ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Եվ մենք կպատրաստենք սիրո ուտեստ համարվող ծնեբեկից ուտեստներ, երկու ուտեստ կպատրաստենք, քանի որ Արտյոմ այնքան սիրառատ է, որ մի ուտեստով չենք սահմանափակվի, այս երեկոյի ընթացքում կսարքենք երկու ուտեստ ծնեբեկից, քանի որ ծնեբեկը համարվում է սիրո բույսը, աշխարհի 10 լավագույն աֆրոդիզակներից մեկն է ծնեբեկը, որ Փառք Աստծո աճում է նաև Հայաստանում, եւ Փառք Աստծո ապրիլ-մայիս ամիսները լավագույն շրջանն են, երբ որ կարելի է քաղել եւ օգտագործել ծնեբեք։ Առաջինը, որ կպատրաստենք միասին, կկոչվի ծնեբեկը խոզապուխտով կամ ծնեբեկը բեկոնով, ինչու բեկոնով, որովհետեւ անգլիացի հայտնի փիլիսոփա Ֆրենսիս Բեկոնը, որը բնականաբար կապ չուներ այս խոզապուխտի հետ, ասում էր, որ առանց ընկեր մարդը նման է անապատի, իսկ Արտյոմ Վարդանյանը բազում ընկերներ եւ դրա համար է, որ այս անապատը հակառակ ինքը սարքել է օազիս։ Հիմա սկսենք, հա, հարգելի Արտյոմ։ Ես շատ պատրաստված չեմ, բայց ես երկու բան եմ ուզում մեր հեռուստա դիտողին ասել, որ շատ ուրախ եմ, որ Խաչիկյանը այսօր ստեղ է մեզ մոտ եւ մենք մեծ ծրագիր ունենք միասին մեր հայկական խոհանոցը եւ ներկայացնելու մեր մոտ եւ հույսով եմ, որ մենք կհամագործակցենք։ Հիմա մենք պատրաստում ենք մեր ուտեստը, ինչպես արդեն ասացի, մենք պատրաստելու ենք ծնեբեկից եւ մինչ հաղորդման պատրաստումը, քանի որ Արտյոմը երկար ժամանակ ապրել է նաեւ Հոլանդիայում, ինքը այնտեղ գիտի, որ սրան անվանում են ասպարագուս։ Օգտագործում ենք 20-ից 25 սանտիմետր երկարությամբ այս վերևի հատվածը, դրա համար մի 2-3 սանտիմետր կկտրենք։ Բայց ասեմ, այդտեղ շատ քիչ մարդիկ են օգտագործում, որովհետև ահավոր թանկ է։ Սա շատ օգտակար է, բայց շատ թանկ հաճույք է դուրսը։ Ինքը աշխարհի համարվում է ամենից օգտակար բանջարեղեններից մեկը եւ աշխարհի ամենաթանկ բանջարեղեններից մեկը։ Բարեբախտաբար Հայաստանը, լինելով երկիր դրախտավայր, ունի վայրաճ նաեւ ծնեբեք, հիմա նաեւ իհարկե մշակում են։ Բայց նորա չէ դառնում ավելի պոպուլար, այդքան տարածված չէր սա։ Այո, լորի տաուշ տարածված է։ Ինքը, գիտեք, ինքը լինում է երկու տեսակի, կանաչ եւ մանուշակագույն գույների, մանուշակագույն գույնը, որ ավելի վայրաճ է, ինքը մի քիչ ավելի դառնահամ ունի, այս կանաչ տեսակը ավելի փափուկ համ ունի, մենք ավելի փափուկ համով կպատրաստենք, կկտրենք այս 1-2 սանտիմետրանոց հատվածները եւ նկատում եք, որ այստեղ կանաչ հատված է եւ մեջտեղը սպիտակ, այս կանաչ հատվածը ինքը մի քիչ դժվար է ծանվում, բայց ինքը շատ յուրօրինակ համ է տալիս եւ ծնեբեկը այսպես պիտի կտրվի, եթե ինքը չի կտրվում, ապա ինքը արդեն ժամկետ անց է եւ արդեն այս լավ չի պատրաստվում, բայց մեզ անհրաժեշտ է, որ երկարությամբ լինի, իդեպ կարելի ուտել նաեւ հում վիճակում։ Մենք մի 10 հատ կանենք, արագության համար այսպես անենք։ Եվ մնացածը մենք կպատրաստենք երկրորդ հետաքրքիր ուտեստը կպահենք, որ կենդանների տանք։ Այո, հիմա խնդրեմ, որ մենք երկուսով, քանի որ մեր Արտյոմը նոր տղա է ունեցել նաև, ընդամենը օրեր առաջ, եւ մեր տատերը, մեր մայրերը բարուրում էին, հիմա իհարկե բարուր հասկացությունը չկա, բայց այս ծնեբեկները մենք բարուր ենք եւ Սարքենք իմերտն երեխուն լողացնելու։ Եվ բարուրելը
այսպես առաջացել է պարույր բառից, պարույր, այսինքն շրջապատել, հիմա մենք կշրջապատենք, խնդրեմ որ դուք էլ ձեր չափով այսպես պարույրեք կամ բարուրեք, ահա հրաշալի, հիմա մենք կտեղավորենք թավայի մեջ, սա այն ծնեբեկներ, որը ես և ճիշտ ալի, անշուշտ, չի դուզ գամ, Սիրելի հեռուստադիտող, հիմա մենք կավելացնենք ձեթ, նախընտրելի է այն ձեթը, որ մենք օգտագործում ենք, ինքը չլինի սառը մզվածքի ձեթ, որովհետև սառը մզվածքի ձեթը արդեն իսկ 150 աստիճանի տակ ինքը հասնում է իր այսպես կոչված այդ ծխի ջերմաստիճանին, այլ օգտագործենք տաք մզվածքի ձեթ, որը մոտ 250 աստիճանի տակ է հասնում այդ եռման ջերմաստիճանին։ Բայց ես միշտ կարծել եմ պետք է եռացնել ձեթը, նոր դնել մեջը։ Ճիշտ եք նկատել։ Բայց մենք զուգահեռ կեռացնենք, որովհետև ինքը շատ արագ է լինում եւ դրա կարիքը չկա։ Կիսահում էլ որ լինի ծնեբեկը, էլի ոչինչ։ Հրաշալի։ Մենք այստեղ գիտեք, որ կապված այս կորոնավիրուսի հետ շատ ու շատ քաղաքներ, շատ ու շատ երկրներ մաքրվեցին եւ նույնիսկ Հնդկաստանում հիմալայները երևացին եւ մենք այստեղ կօգտագործենք հիմալայան խորշոր աղ։ Իդեպ գիտեք, որ այս աղերը օգտագործում են օրինակ Ֆրանսիան Պրովանսյան աղ, մեր հարևան Վրաստանում Սվանյան աղ եւ մի փոքր կարող ենք գցել այստեղ սև պղպեղ, նաեւ սխտոր կլցնենք, որը հետո կհանենք իհարկե։ Սխտորի պարզապես սպეციფიկ համն է մեզ անհրաժեշտ, որը հետո կհանենք եւ չենք օգտագործի։ Հրաշալի։ Բայց ինչի կհանենք, սխտորը օգտակար չի։ Շատ օգտակար է։ Բայց չենք հանում։ Ես ուտում եմ միշտ, դրա համար եմ ասում։ Ճիշտ եք անում։ Մարդիկա որ սիրում են, մարդիկան չեն սիրում։ Հա։ Մեր հեռուստատողը կարող է հանել, կարող է օգտագործել։ Հիմա մենք այն տեղափոխում ենք մեր կրակի վրա։ Սիրելի հեռուստադիտող, դուք նկատում եք արդեն, որ շատ գեղեցիկ ինքը կեղևապատվել է, հիմա շրջում ենք իրեն։ Ընդամենը եթե նախկինում 7-8 րոպե էր, հիմա 3-4 րոպեից ինքը պատրաստ կլինի եւ մենք կտեղափոխենք կապսուլների մեջ եւ ես եւ Արտյոմ Վարդանը սա կփորձենք եւ կպատրաստենք ծնեբեկով արդեն երկրորդ ուտեստը, որը եւս կրկին անգամ շատ հետաքրքիր ուտեստ կլինի։ Առաջին անգամ Հայաստանում մենք կպատրաստենք մեր ժողովրդի կողմից սիրված, այսպես կոչված ցեզար կամ կայսր սալատ, բայց որը կլինի արդեն ոչ թե հավի կրծքամսով, այլ կլինի ծնեբեկով։ Սիրելի հեռուստադիտող, մենք պատրաստեցինք մեր ծնեբեկը խոզապուխտով եւ հիմա ես եւ պարոն Արտյոմ Վարդանը կփորձենք։ Իդեպ սա շատ լավ նախուտեստ է հայրի կողմից սիրված մի խմիչքի համար, որի անունն է գարեջուր եւ որը ըստ Ստրաբոնի առաջինը ստացել են հայերը։ Եվ իդեպ մենք պատրաստում ենք ջամբոյում եւս պատրաստել բնական գարեջուր, բնական գարու ածիկից եւ բնական հմուլից։ Հիմա փորձենք, պարոն Վարդանյան, հիմա դուք վերցնում եք ձեր դանակը եւ պատառաքաղը։ Հիմա փորձում ենք ուրեմն տեսեք, ամենից նուրբ տեղը դա այս գլխի հատվածն է, ծնեբեկի դեպքում։ Մեր պարագային մենք սկսենք այս մասից։ Բայց ես միամանից պետք է ուտենք, հա։ Չէ, միամանից այսպես տեղափոխեք, այո։ Չունենք էլ երկրորդը։ Ահա, դուք տեսնում եք, որ ինքը մեջը նաև գեղեցիկ տեքստուրա ունի։ Իրոք վերջներ, կյանքում չէի կերես ինձ։ Այո, եւ մենք զուգակցում ենք հետաքրքիր համադրություն,
դա խոզապուխն է եւ ծնեբեկը եւ անշուշտ այս սխտորի եւ հիմալայան աղի եւ սև պղպեղի համն ու հոտը եւս փոխանցվել է մեր ծնեբեկին, որ ինչպես ասեցի, լավ նախուտեստ է թե գարեջրի համար, թե ընդհանրապես երբ որ դուք հյուր եք ունենում եւ ուզում եք իրեն շատ արագ մի բան պատրաստել, այո, ջեռոցում կարելի է պատրաստել եւ ոչ բաց կրակի վրա, մենք օգտվում ենք մեր բայց բաց կրակի համը ուրիշ է։ Իրոք ուրիշ է։ Հիմա մենք զուգահեռ կպատրաստենք երկրորդ ուտեստը մեր ծնեբեկից։ Սիրելի հեռուստադիտող, մենք շարունակում ենք պատրաստել ծնեբեկից մեր որ հայտնի սիրո աղբյուր է հանդիսանում, Աֆրոդիզակ է հանդիսանում, գիտեք ինքը առաջացել է հայտնի Աֆրոդիտեի անունից եւ ինքը սեր առաջացնող աշխարհի 10 ամենահայտնի Աֆրոդիզակներից է եւ կպատրաստենք այս կրկին անգամ մեկ հետաքրքիր այլ ուտեստ։ Մեր Արտյոմ Վարդանյան լավ գիտի որպես ռեստորանային գործի վարպետ, գիտակ, երբ որ հայ տիկնայք, հայ կանայք գալիս են ռեստորան, առաջին բանը որ պատվիրում են սալատների մեջ Ցեզարը, ճիշտ է։ Ցեզար էին պատվիրում։ Ով գիտի, չգիտի Ցեզարին շատ է։ Այո, բոլորը լսել են եւ Սովետ միության ժամանակ նոր տարուն կամ առիթներին պատրաստում էին օլիվե բանը, օլիվե վինեգրետ, այո, օլիվե վինեգրետ, որը նույնն է թե մայրաքաղաքային, իսկ հիմա նախընտրում են պատրաստել աղցան Ցեզար եւ հիմա մենք կպատրաստենք Ցեզար, բայց ոչ թե հավի կրծքամսից, այլ մեր ծնեբեկից եւ կօգտագործենք իհարկե այն թավան, այն ձեթը, որ մենք օգտագործում ենք։ Հիմա իրան կրկին անգամ կդնենք կրակի վրա, մի քիչ որ թող տաքանա։ Տաքա, շատ։ Հրաշալի, չէ, թավան տաքանա։ Կրակը տաք է, թավան էլ տաքանա։ Եվ զուգահեռ շատ արագ կպատրաստենք մեր ծնեբեկը։ Չկպնի տակը, բայց շատ ուժեղ է հիմա կրակը։ Չէ, չի կպնի։ Ահա այսպես կրկին անգամ հեռացնում ենք տակի մասից մոտորապես 1 սանտիմետր։ Ձեթ չավելացնենք։ Մենք ավելացրեցինք։ Ավելացրեցինք։ Հրաշալի։ Ահա այսպես, որպեսզի արագ լինի, խնայելով մեր հեռուստադիտողի նյարդերը եւ ժամանակը, տեղավորում ենք ծնեբեկներն այնպես, ինչպես որ նախորդ անգամ ենք տեղավորել։ Առանց բեկոնի էս անգամ։ Այո, այս անգամ առանց բեկոնի, որովհետեւ պիտի ստանանք Ցեզար սալատ։ Մեր շատ տանտիկիներ Ցեզար սալատը երբեմն կապում են կայսրերի հետ, երբեմն կապում են նույնիսկ Հուլիոս Կեսարի հետ, բայց բոլորս գիտենք այսպես կոչված Ցեզար սալատի պատմությունը։ Հիմա իրեն կավելացնենք նաև հատիկավոր պղպեղ եւ հիմալայան աղ։ Փաստորեն ելնելու է վեգետարիան, հա, այդ բանը Ցեզար, առանց մսի։ Այո, առանց մսի։ Եվ հիմա կպատրաստենք նրա թանձրուկային մասը մեր Ցեզար սալատի։ Տեսնում եք, որ ինքը քանի որ արդեն թավան տաք էր եւ կրակն էլ տաքացել էր, ավելի շուտ սկսեց տաքանալ եւ ավելի շուտ պատրաստ կլինի։ Մենք զուգահեռ կպատրաստենք նաեւ մեր թանձրուկը։ Թանձրուկի համար կօգտագործենք մածուն, իր մեջ արդեն ձեթ ունեինք, կօգտագործենք սխտոր։ Գիտեք, որ սխտորը համը լավ զգալու համար անհրաժեշտ է այսպես սեղմել։ Արդեն պատրաստ է մեր թանձրուկային մասը։ Հիմա կտրենք նաև մեր պարմեզան պանիրը, հայտնի իտալական։ Մանրացնենք։ Արևը ժպտում է մեր Արտեմ Վարդանյանի խոհարարական հմտությունները հաշվի առնելով, ինքն էլ ուրախանում, որ մենք բոլորս հյուրընկալվել ենք Ձորաղբյուրում։ Հիմա մենք մի փոքր պանիր ավելացրեցինք, ինչու որպեսզի, գիտեք, ինքը պանիրը կաթնաթթվային մեկ այլ տեսակն է, պինդ տեսակն է, որպեսզի մի փոքր հեղու կամ թանձր պանիր ստանանք, պարմեզան ստանանք, օգտագործենք իհարկե նաև կոշտ պարմեզանը, արդեն մեր Ցեզար
ծնեբեկով սալաթի մեջ, կօգտագործենք մեր թանձրուկը եւ իհարկե մեր պաքսիմատը։ Մեր ժողովուրդը գիտի, որ օգտագործում են նաեւ հազարի տերևներ, բայց քանի որ ինքը արդեն իսկ ծնեբեկը ինքը բուսական ծագում ունի, ինքը արդեն իսկ բանջարեղեն է, այդ հազարի կարիքը մենք չունենք, որպեսզի օգտագործենք այստեղ եւ ինքն կրկին անգամ հետաքրքիր համ է ստանալու, որովհետեւ ինքը ծնեբեկը հարուստ է սպիտակուցներով, օգտակար շատ հանքանյութեր եւ վիտամիններ ունի իր մեջ, տեղափոխեցինք մեր ծնեբեկը, հիմա հերթականությունը այսպես մենք կտեղավորենք, սկզբից կտեղավորենք ծնեբեկը, որ արդեն իսկ կարամելիզացվել է, խոր աման պետք չի մեզ դրա համար։ Չէ, ինքը պատկերացնենք, որ մենք հյուր ունենք եւ իրան հյուրասիրում ենք։ Այսպես էլ կարող ենք հյուրասիրել բնականաբար։ Եվ մենք հաշվի առնենք, որ մեր հաղորդումը մենք նկարում ենք բնական պայմաններում, տեսեք ինչ գեղեցիկ կարամելիզացվել է եւ սա շնորհիվ Արտեմ Վարդանյանի այսպես բացառիկ տաղանդի խոհարարական։ Ահա, այսքանը ունենք։ Եվ հիմա հրաշք, այսքանից հետո կավելացնենք մեր թանձրուկը։ Սխտորներն են, հա, տենց։ Այո, սխտորները դեպ ձեր սիրած բանջարեղեններից են։ Նամանավանդ հիմա շատ պետք է անհրաժեշտ է այո, անշուշտ։ Պանդեմիայի ժամանակ իմունիտետը շատ ուժեղ բարձրացնում է։ Հիմա տեսեք գեղեցիկ Առասարակ պետք է մարդիկ հիմա անցնեն առողջ սնունդի, որովհետև չեն իմանում երբ է կրկնկելու, ոնց անելու, ամեն մեկը իր մասին պետք է մտածի, որ իր անձնական իմունիտետը բարձրացնի։ հրաշալի։ Դրա համար կօգնի պրոֆեսոր Խաչիկյանը իր հրաշալի խոհանոցով։ Հիմա ավելացնում ենք սոուսը ավելացրեցինք, ավելացնում ենք պարմեզան պանիրը կամ ցանկացած այլ չոր պանիր եւ կավելացնենք մեր պաքսիմատը։ Այսպես երի հեռուստադիտող ստացանք մեր ցեզեր աղցանը ջամբոյի այսպես ձևով եւ ծնեբեկից, որը արդեն չունի մսային ծագում, այլ ունի բուսական ծագում, որը եւս հարուստ է սպիտակուցներով եւ հանքային այլ նյութերով, վիտամիններով եւ ինքը նույնպես բավական հետաքրքիր համ ունի։ Հիմա ես եւ պարոն Արտեմ Վարդանյանը կփորձարկենք։ Սիրով ձեզ ենք փոխանցում ձեր պատառաքաղը։ Դանակների դեպքում մենք Էկոնոմ ռեժիմի մեջ ենք միամանից։ Եվ հիմա հա, ուրցը ներողություն։ Մի փոքր կարող ենք ավելացնել։ Ինքը շատ չենք ավելացնի ուրցը։ Բավարար է։ Հիմա սա փորձարկենք, սոսի մեջ այսպես թաթախենք եւ համը փորձենք։ 1924 թվականին, երբ որ Միացյալ Նահանգներում գործում էր այսպես կոչված 4 օրենքը կամ Սուխոյ զակոնը, որ մեր ժողովուրդը լավ հասկանա, ամերիկացիների մի զգալի մաս, ովքեր ապրում են Մեքսիկայի սահմանի մոտ, անցնում էին Մեքսիկա, որպեսզի օգտվեն ալկոհոլային խմիչքներից եւ վերադառնում էին Միացյալ Նահանգներ։ Եվ հուլիսի 4-ին, որ Միացյալ Նահանգների անկախության օրն է, ստացվում է այնպես, որ մեկ ռեստորանատիրոջ մոտ, Ցեզարե կանտինի մոտ, բավականին շատ մարդիկ են գալիս եւ իր մոտ այլևս խմիչքներ կային, բայց ուտեստ չկար։ Եվ բնականաբար խմիչքի հետ ուտեստ էին պատվիրում եւ ցանկանում էին, որ վայելեն, բայց իր ձեռքի տակը չկար ոչինչ մթերքներից եւ ինչ որ իր ձեռքի տակ կար 1000-ը հավի կրծքամիսը այդ մանանեխը եւ մնացած ինքը միացրեց եւ ստացավ Ցեզար սալաթը։ Հիացած եմ, լիքը նախ բաներ սովորեցի, հետո շատ համով ուտելիքներ ու շատ լավ մտքեր տվեցիք։ Ու շատ շնորհակալ եմ, որ այսօր ստեղ եք, իրոք ու նկարահանման խմբիցել եմ ահավոր շնորհակալ։ Շատ լավ անակնկալ էր։ Հույսով եմ նորից կշարունակենք, շարունակական կլինի։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի ժողովուրդ, մենք բոլորը ցանկանում ենք առողջություն, թող որ բոլորի իմունային համակարգը այնքան ուժեղ լինի, այնքան պինդ լինի, մենք էլ այնքան կարողանանք ձեզ ծառայել եւ սպասարկել, որ տարիներ շարունակ յուրաքանչյուր շաբաթ մենք հանդիպենք Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում Խաչիկյանի խոհանոցը հաղորդաշարի շրջանակներում։
Կրկին անգամ կհանդիպենք մեկ շաբաթ անց այն հաստատ հավատով, որ հայ ժողովուրդը կհաղթարի կորոնավիրուսը եւ մենք կհանդիպենք միայն ժպիտներով եւ լավ տրամադրությամբ 100%-ով կհաղթարի։ Իրոք եմ ասում, առաջի բանը մարդ պետք է ուտի ինքը իրան կարողանա մաքրի, պնդացնի, այդ միայն ուտելիքի շնորհիվ։ Շատ շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ, տեսնենք։ Շատ շնորհակալություն։